տեսնել You Joy Ալիքում։ Երևի արդեն վերնագրից գրահեցիք, որ այսօր անելու ենք ամանորյա ֆոտոշարք։ Բացի այդ, համեմատելու ենք պրոֆեսիոնալ տեսախցիկով արված ֆոտոները iPhone-ի հետ։ 21-ի iPhone-ն է հաղթել։ Դե կտեսնենք։ Ու չնայած այս դժվարին ժամանակաշրջանի, յուրաքանչյուրս փորձում ենք ստեղծել ամանորյա մեր հրաշքը։ Այո, հրաշք, որ այս տարի վերջապես ավարտվում է։ Հա, ու ասեմ, որ այսօր ես նկարելու եմ Էմիլին, Էմիլը նկարելու է ինձ։ Չքանով, որ դա ստացվի, բացի այդ մեզ օգնելու է մեր շատ լավ ընկերներից Բելան, ով նկարահանելու է մեզ պրոֆեսիոնալ տեսախցիկով, եւ վերջում դուք արդեն մեզնից շուտ կտեսնեք պատրաստի տարբերակները ձեր էկրաններին եւ կփորձեք ինքներդ գնահատել, թե ոնց է ստացվում։ Ու եթե ակտիվ լինեք կոմենտներում ու լայք դնեք այս վիդեոյի տակ, մենք կնկարահանենք բոլորի կողմից շատ սպասված ֆոտո էդիթը եւ կբացահայտենք, թե ինչպես ենք էդիտանում մենք մեր վիդեոները եւ անգամ միգուցե տրամադրենք մեր ֆիլտրները։ Да? Да ինչ? Սկսեցին։ Մոնամի ցախկի սրահին մեզ հյուրընկալելու համար։ Այն գտնվում է Մոսկովյան 28 հաստիում, այնպես որ կարող եք գալ եւ գնել այս նոր տարվա հրաշքը։
Դե ինչ, մենք ավարտեցինք մեր ամանորյա ֆոտոշարքը, հուսով եմ դուք տեսաք տարբերակները եւ հավանեցիք, գրեք կոմենտներում պարտադիր։ Հա, նշեք, որը հավանեցիք iPhone-ով արված ֆոտոները, թե պրոֆեսիոնալ տեսախցիկով։ Ես առավել քան վստահ եմ, որ դուք հավանեցիք iPhone-ով արված ֆոտոները, դուք կարող եք անցնել այս հղումներով մեր Instagram-ներ եւ անպայման follow անել մեզ նաեւ Instagram-ում։ YouTube-ն էլ չենք մոռանում, որովհետեւ մենք ինչ անում ենք, անում ենք ձեզ համար։ Դե ինչ, կհանդիպենք։ Կհանդիպենք։ Հարգելի մենք երկու հատ։ Ես գողանում եմ։